Գարնան առաջին աշխատանքային օրը սկսվեց ու ավարտվեց տաքսիստների ցույցով մայրաքաղաքում ու մարզերում։ Տաքսիների լիցենզավորման կարգի նոր փոփոխությունը զայրացրել է վարորդներին։ Անհատ վարորդները դեմ են լիցենզավորման համար նախատեսված 12,000 դրամը վճարելուն ու հաշվիչ մեքենաներ տեղադրելուն։ Գայնացնելու եմ մեքենան ու դառնամ գործազուր։ Կգան կգնան այնքան ժամանակ, քանի դեռ կառավարությունը չի կասեցրել օրենքը կամ էլ համաձայնել իրենց պայմաններին։ Տաքսուվարորդները խնդրի լուծման տարբերակներ տեսնում են։ Պատրաստ են վճարել ավելի քիչ, միայն թե կառավարությունն ընդառաջի։ 12,000-ը քչացնեն ու այդ ֆոնդն է գցեն, ասենք, թոշակառուների ֆոնդի վրա։ Նախապես հայտարարված ժամին գյումրեցի վարորդները վարդանանց հրապարակում էին։ Տրանսպորտի ու կապի նախարարությունը մի քանի օր առաջ գյումրեցիներին խոստացել էր պատասխանել իրենց հուզող հարցերին։ Հիմա մարզպետի աշխատասենյակում է քաղաքապետը, մարզպետը եւ տրանսպորտի նախարարի առաջի տեղակալը։ Սպասում ենք ձեզ, խնդրում ենք ձեզանից ստեղծեք մի պատվիրակություն, քանի հոգի ուզում եք, ում ուզում եք, հանդիպում ունենանք։ Վարորդները 10 հոգանոց խմբով մարզպետարան գնալուն չեն համաձայնել, առաջարկել են, որ փոխնախարարը ինքը գա։ Արամ Արսենյանը եկել է լսել ցուցարարներին ու պատասխանել նրանց հարցերին։ Գյումրի համար նախատեսված է 8,000 օրը 266 դրամ, եթե ամեն ամիս եք վճարում։ Փոխնախարարը վստահեցրել է, որ իրենք փորձել են ոչ թե ծանրաբեռնել վարորդներին, այլ թեթևացնել նրանց հոգսը մոտ 15,000 դրամի չափով։ Վանաձորում էլ մարզպետը խոստացել է, որ բողոքող վարորդների հարցերին 3 օրից կպատասխանեն գլխավոր կառույցի պաշտոնյաները։ Անհատ տաքսիստները բողոքել են նաև Արմավիրում։ Մարզպետ Աշոտ Ղահրամանյանը խոստացել է դիմել կապի և տրանսպորտի նախարարին։ Այս կառույցը պատասխանել է վարորդների հարցերին։ Գնացեք, աշխատեք։ Իսկ ինչ վերաբերվում է ձեր պահանջներին, ձևակերպեք այդ պահանջները, բերեք քննարկենք։ Տրանսպորտի և կապի նախարարությունը վարորդների դեմ ոչինչ չունի, վստահեցրեց փոխնախարար Արթուր Արաքելյանը։ Պատրաստ են բանակցել, քննարկել ու հարմար տարբերակ ընտրել։ Փոխնախարարը վարորդներին հորդորեց հստակեցնել պահանջները։ Այդա Կարապետյան, Նազելի Էլբակյան, Անժելա Ստեփանյան, Հարութ Հակոբյան, ժամը լրատվական։